դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պարոն Համբարյան, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք հեռավար զրույցի։ Մի քանի հարցեր ունենք, մասնավորապես բրյուսելյան հանդիպումից հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Ադրբեջանի նախագահի հետ կա պայմանավորվածություն երկաթգծի կառուցման շահագործման նպատակով, նույնը հաստատեց նաև վերջին կառավարության նիստին։ Այս փուլում ինչն է հատկանշական, որ Հայաստանում ակտիվացան այսպես թրքասիրություն քարոզողները, մասնավորապես շատերը պնդում են, որ պատահական չի, որ առաջին պլան է եկել Ժիրայր Լիպարիտյանը, ով ասում է, որ Թուրքիայից եւ Ադրբեջանից վտանգներ սպասել չարժի, եւ այսպես ամեն անգամ այս մեջբերումը անում ենք, երբ Արծվիկ Մինասյանը հայտարարում է եւ ոչ միայն, որ թուրքերի նպատակն է միայն հայ ժողովրդին մորթելը, այսպեսի հարց է տալիս պարոն Լիպարիտյանը, 30 տարի է Մինասյանը ապրում է Հայաստանում, ինքը մորթվել է։ Խնդրեմ, որպեսզի ավել հարցադրումներ չանեմ, վստահ եմ դուք ծանոթ եք նրա հայտարարություններին եւ բրյուսելյան այցին մանրամասն ձեր դիտարկումները։ Դե բրյուսելյան այցի պահով կարող եմ ասել, որ ինչ որ սպասում էի դա էլ տեղի ունեցավ, այսինքն կոնկրետ ինչ որ կարևոր իրադարձություն, կարևոր հայտարարություն սրա վերաբերյալ ես չլսեցի, ինչ վերաբերվում է ուրեմն երկաթգծի շինարարությանը, դա ֆարս է, որ այս երկաթգծի շինարարության պահով իրենք նոր են ուրեմն համաձայնության եկել եւ դրա բացահայտումները շատ հեշտ է։ Ուրեմն Երևանից դեպի Հորադիս, իսկ ավելի ճիշտ է ասել, ինչպես ասեց Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը, Երասխավան կամ Երասխ, Օրդուբադ, Մեղրի, Հորադիս երկաթգծի շինարարության վերաբերյալ առաջին տեղեկությունները հրապարակվեցին ռուսաստանյան մամուլում 2021 թվականի հունվարի 11-ի Պուտին Նիկոլ Ալիև հանդիպումից մեկ օր անց ամենահայտնի ռուսաստանյան պարբերականներից մեկում Կոմերսանտում, որտեղ նաև տեղադրվեց համապատասխան քարտեզը, համապատասխան երկաթգծի շինարարության, ինչպես նաև ավտոմոբիլային մայրուղու շինարարության ուրեմն պահով։ Ամբողջությամբ այդ ուրեմն փաստը կա եւ Նիկոլի հայտարարությունները կառավարության նիստին, որ նա այս երկաթգծի շինարարության վերաբերյալ ինչ որ համաձայնություններ է ձեռք բերել Սոչիում 2021 թվականի ուրեմն նոյեմբերի վերջին չեն համապատասխանում իրականության, սա սուտ է նոյեմբերի 26-ին, ավելի կոնկրետ Սոչիի հանդիպման մասին, որովհետև ես ելի եմ կրկնում, ադրբեջանական, հայկական եւ ռուսական կողմերը որքան կարելի է կռահել կոմերսանտ թեստի հրապարակումներից եւ համապատասխան քարտեզից տեղադրված, ուրեմն այս համաձայնությանը եկել էին դեռ 2021 թվականի հունվարի 11-ի եռակողմ հանդիպումից հետո եւ բացի այդ երբևէ ադրբեջանական կողմը չի էլ թաքցրել, որ իրենք պատրաստվում են հենց այս ուղղությամբ վերակառուցել այն ենթակառուցվածքները, որոնք եղել են նախկինում, այսինքն խորհրդային միության տարիներին։ Եվ ադրբեջանական կողմը ես բազմից եմ հարցազրույց տվել եւ այս մասին անդրադարձել եմ, որ ադրբեջանական կողմը առանց այսպես բարձրաձայնումների եւ երկաթուղու շինարարությամբ է զբաղված, հենց նույն Հորադիսից մինչեւ Հայաստանի սահմանը եւ ավտոմոբիլային մայրուղու պահով են շատ մեծ աշխատանքներ կատարվել եւ Նիկոլ Անհողի այն պնդումները, որ իրենք նոր են դա կառուցելու չի համապատասխանում իրականությանը։ Իրենք ասելով ինքը ենթադրաբար նկատի ունի միայն երևի թե իրեն։ Դե այո, հայկական կողմը հիմա մեծ գումարներ պետք է ներտնի, որպեսզի կառուցի ըստ տարբեր տվյալների մոտ 200 միլիոն դոլար գումար է անգարժել, որպեսզի Հայաստանի հարավում վերակառուցվի ուրեմն այն երկաթուղին, որը նախկինում այդտեղով անցել է եւ կապել է Երևանը Բաքվին, ինչպես նաև վերակառուցվի ավտոմոբիլային ճանապարհը։ Այնպես որ ոչ մի նորություն էլ այստեղ չկար, ադրբեջանական կողմը, երբ որ ասում է Զանգեզուրի միջանցք, նկատի է ունեցել հենց այս ուրեմն ենթակառուցվածքները, որոնք հիմա արդեն Նիկոլ Անհողը պաշտոնապես հայտարարեց, որ կառուցվում է, իսկ իրականում դրանք շատ վաղուց Ադրբեջանի տարածքում կարգի են բերվում, բայց այստեղ առաջանում է շատ մի կարևոր հարց։
Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնող կապիտուլյանտը անընդհատ հայտարարում էր, որ Հայաստանը միայն համաձայն է բացել բոլոր ենթակառուցվածքները, հիշեք, բոլոր ենթակառուցվածքները տարածաշրջանում Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Հիմա ինչ եղավ, ասենք օրինակի համար Իջևան-Ղազախ ավտոմոբիլային ճանապարհը, ինչ եղավ Իջևան-Ղազախ երկաթուղին, ինչ եղավ Գյուղի-Կարս երկաթուղին, ինչ եղավ Մարգարա-Իգդիր ավտոմոբիլային ճանապարհը կամ նույն Գյումրիի ուրեմն մերձակայքով անցնող ավտոմոբիլային ճանապարհը դեպի Թուրքիա։ Այսինքն ինչ ստացվեց։ Ստացվեց այն, որ Ադրբեջանի բռնապետը միշտ էլ հայտարարել էր եւ ասում էր, որ ոչ մի ճանապարհ չի կառուցվելու, ոչ մի ենթակառուցվածքներ չեն վերականգնվելու, եթե դրանք չեն համապատասխանում Ադրբեջանի շահերին։ Եվ իրոք ինքը հասավ դրան։ Այսինքն մենք ունենալու ենք մի ճանապարհ, որը կոնկրետ միայն ձեռնտու է Ադրբեջանին։ Էլի եմ գրում, Հայաստանը Ադրբեջանին կապող այլ ճանապարհներ եւ երկաթուղիներ եւս կան։ Ինչու Հայաստանի իշխանությունները չեն ուրեմն աշխատանքներ տանում այդ ճանապարհները բացելու։ Սա եւս մեկ ապացույց է, որ Նիկոլ Անհողը ոչ մի բան չի լուծում, նախ լուծումները տրված են շատ վաղուց, ինքը ընդամենը որոշ ժամանակ անց այդ որոշումների վերաբերյալ հայտարարություններ անում եւ բարձրաձայնում է եւ գործընթացները հիմնականում տեղի են ունենում այն ուղով, որը ձեռնտու է պաշտոնական Բաքվին։ Ինչ վերաբերում է թրքասիրությանը եւ կոնկրետ Ժիրայր Լիպարյանի թրքամետ ուրեմն զառանցանքներին, սա մեզ համար բացարձակ նորություն պետք է չլիներ։ Նախ ամենաառաջինը պետք է դիտարկենք, թե ով է Ժիրայր Լիպարյանը։ Ժիրայր Լիպարյանը Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի է։ Երկար տարիներ Լիպարյանի կապի մասին ամերիկյան գաղտնի ծառայությունների հետ շատ շատերն են գրել եւ խոսել, եւ Ժիրայր Լիպարյանի հայտարարությունները պետք չէ դիտարկել որպես միայն Ժիրայր Լիպարյան անձի ուրեմն հայտարարություններ։ Ժիրայր Լիպարյանը ասում է այն, ինչ իրեն արտադրել են ասել եւ պատվիրել են ասել իր անդրօվկիանոսյան պատրոնները։ Ես բազմիցս եմ նշել եւ ձեր հարցազրույցներում եւ տարբեր լրատվամիջոցներին տված հարցազրույցներում, որ երբեք արևմուտքը իր տեսքով, ասենք թե նույն Ֆրանսիան, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգները կամ ինչ որ այլ արևմտյան եվրոպական երկիր երբեք Հայաստանին չի գալու իր սեփական տեսքով։ Նրանք տարածաշրջանում ունեն մի քանի գործընկերներ, մեծ մերձավոր արևելքում եւ կոնկրետ Հարավային Կովկասում նրանց թիվ 1 գործընկերը Թուրքիան է։ Երբեք չմոռանաք այս մասին եւ Ժիրայր Լիպարյանի հայտարարության հիմքում ընկած է հենց Ամերիկայի Միացյալ Նահանգների մեսիջը Հայաստանի Հանրապետության իշխանություններին եւ նույն հասարակությանը, չնայած իշխանությունները շատ վաղուց են Ամերիկայի Միացյալ Նահանգների մայրաքաղաքից ստացվող ուրեմն հրահանգները կատարում շատ վաղուց, իսկ հիմա նույն Ժիրայր Լիպարյանի շուրթերով խոսում են հայ ժողովրդի հետ, որ այ եթե դուք հաստատեք նորմալ հարաբերություններ Թուրքիայի հետ, ձեզ չեն մորթի, որովհետեւ այդ ամեն ինչի հետևում կանգնած է Ամերիկայի Միացյալ Նահանգները, որը միշտ կօգնի հայերին, բայց միայն այն դեպքում, եթե հայերը վարեն այնպիսի արտաքին քաղաքականություն, որը ամբողջությամբ համապատասխանում է Անկարայի արտաքին շահերին եւ Անկարայի հարաբերությունները նոր փուլ են մտնում, բանագնացներ են լինելու եւ ասում են, եթե Լիպարյանը չլինի Հայաստանի ներկայացուցիչը, եթե այս մամուլի Ռուբինյանը լինի, ապա Ժիրայր Լիպարյանը ամեն դեպքում այսպես համակարգելու է այդ հարաբերությունները։ Իհարկե։ Դուք նաեւ չմոռանաք, ես էլ եմ նշում, Ժիրայր Լիպարյանը այն անձն է, որը ըստ մամուլում տարածված լուրերի եւ այդ լուրերը շատ վաղուց են տարածվում եւ դեռ այն ժամանակ, երբ որ Լիպարյանը բարձր պաշտոն էր զբաղեցնում, նույն Լևոն Տեր-Պետրոսյանի վարչակազմում եւ ինքը սերտ կապերի մեջ էր մեղադրվում Ամերիկայի Միացյալ Նահանգների գաղտնի ծառայությունների հետ։ Եվ հիմա ինչ է ստացվում։ Այնպիսի մարդու են դնում Հայաստանի կողմից բանագնաց Թուրքիայի հետ բանակցություններում, որից արդահոսք չի լինելու։
ասենք թե օրինակ նույն Ռուսաստան, ասենք թե նույն Չինաստան օրինակի համար, բայց հիմնականում այնպիսի մարդ են դնում, որը բացահայտ հագառուսական կողմնորոշում ունի։ Այո, Ռուբեն Ռուբինյանը երբեք չի թաքցրել իր թրքասիրությունը։ Ռուբեն Ռուբինյանը ապրել է Ստամբուլում բավական երկար, սովորել է այնտեղ, չի բացառվում, որ Ռուբեն Ռուբինյանը եւս գործակալ է, ուրեմն թուրքական, չի բացառվում։ Ես չեմ կարող պնդել, բայց ամեն դեպքում այն ինչ հիմա տեղի է ունենում Հայաստանի իշխանական վերնախավում, այս թրքասիրությունը ուղղակիորեն ցույց է տալիս, որ սա պատահական չէ։ Երկար տարիներ արևմտյան ուրեմն գաղթի ծառայությունները Թուրքիայի հետ համատեղ, պետք չէ մոռանալ, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ երկիր է եւ արևմտյան ուրեմն գաղթի փորձակալությունները շատ սերտ կապեր ունեն թուրքական գաղտնի ծառայությունների հետ եւ շատ դեպքերում համատեղ են գործում, տեղեկատվություն են փոխանակում միմյանց հետ։ Հայաստանի պարագայում նրանց շահերը ամբողջությամբ համընկնում է եւ նրանք ուրեմն նույն Ռուբեն Ռուբինյանին, նույն Ժիրայր Լիպարիսյանին, սրանք ինչպես ասում են նույն դասարանից են։ Գործակալներ են ենթադրաբար նույն Ռուբեն Ռուբինյանի պարագայում, ասենք թե կապ ունեն իրար հետ եւ այո, չզարմանաք, եթե Ժիրայր Լիպարիսյանը լինի այս ամեն ինչի ու այսպես ասած կուրատորը։ Եվ սա պատահական չէ, սա արվում է, որբիսի Հայաստան-Թուրքիա հարաբերություններ կարգավորող այդ հանձնաժողովը, որը պետք է ունենա հայկական ուրեմն Հայաստանի բանագնաց, ուրեմն այնպիսի մարդ ուրեմն ղեկավարի այդ կուրատորությունը, որ սերտ կապեր ունենա Վաշինգտոնի հետ, բայց ոչ մի կապ չունենա Մոսկվայի հետ, որովհետեւ արդահոսքեր չլինի։ Դուք մտածում եք պատահական Թուրքիայի կողմից ուրեմն նշանակված բանագնացը Թուրքիայի նախկին դեսպանն է Վաշինգտոնում։ Սա հadouk է արված եւ այստեղ որևիցե պատահականություն չկա։ Այս գործընթացը ղեկավարվում է Վաշինգտոնից եւ երբեք չմոռանաք, որ թուրք-հայկական ուրեմն բարեկամության խմբեր, որ ձևավորում են կամ հարաբերությունների կարգավորման խմբեր, որ ձևավորվում էին եւ որոշ քայլիստներ ներկայիս նախկինում այդ խմբի անդամներ են եղել, այդ խմբերը ձևավորում էին անմիջապես Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնկրետ ուրեմն քայլերով եւ պետդեպարտամենտը երբեք չէր ուրեմն թաքցնում, որ ինքն է կանգնած այդ ուրեմն բարեկամական կամ հարաբերությունները կարգավորելու խմբերի հետևում։ Ես հետ վերադառնալով ձեր հարցին, թե ինչու կոնկրետ արևմուտքը չի գալիս Հայաստան, այլ իր շահերը մեր տարածաշրջանում եւ կոնկրետ նույն Հայաստանում առաջ է տանում Անկարայի միջոցով, նշեմ, ընդամենը երկու պատմական հաստ։ Եթե մենք արևմուտքին պետք լինեինք, 1920 թվականի օգոստոսի 10-ին ստորագրված Սևրի պայմանագրով Ամերիկայի Միացյալ Նահանգները կվերցներ Հայաստանի մանդատը ուրեմն ազգերի լիգայից եւ կձևավորեր 165,000 քառակուսի կիլոմետր տարածք ունեցող անկախ հայկական պետություն, որտեղ կունենար եւ իր ռազմաբազաները, եւ իր ազդեցության ուրեմն գոտիները, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգները կերադասեց հրաժարվել այդ պայմանագրից եւ եղբայրություն անել Թուրքիայի հետ։ Նույնն էլ Ֆրանսիան, երբեք թող մեր հայերը, որոնք այդքան շատ ջանադրաբար, շատ այսպես ֆրանսամետ են, չնայած եւ ելի եմ կրկնում, ես ոչ հագա-ամերիկյան եմ, ոչ էլ հագա-ֆրանսիական եմ, ոչ էլ հագա-ռուսական եմ կամ պրո-ռուսական եմ, բայց ես խոսում եմ պատմական փաստերով, կոնկրետ թվերով եւ ուրեմն տվյալներով։ Այդ նույն Ֆրանսիան 1921 թվականին հայկական Կիլիկիան նվիրեց թուրքերին, հայտնի Անկարայի գաղտնի պայմանագրով եւ դուրս եկավ Կիլիկիայից, ընդամենը Կիլիկիայից մի փոքրիկ մաս, քեսաբի մասը ուրեմն տրամադրելով Ֆրանսիային, որտեղ ինքը պահպանեց իր մանդատը։ Այնպես որ մենք վերջապես պետք է ուրեմն մենք վերջապես պետք է հասկանանք մեկ կարևոր փաստ, մեկ կարևոր ուրեմն հանգամանք։ Արևմուտքը մեր տարածաշրջանում իր շահերը առաջ է տանելու Անկարայի միջոցով եւ երբեք ինքը այստեղ չի հայտնվելու իր տեսքով։
Քաղաքական հետապնդումները ասում են 3 տարի երբեք էլ չեն դադարել, բայց հիմա նոր այսպես թափ է ստանում, մասնավորապես տեսնում ենք թիմ ընտրություններում, որտեղ հաղթել է ընդդիմությունը, ինչ քայլեր են իրականացվում ընդդիմադիրների հաղթանակների դեմ, ձերբակալություններ մինչև անգամ։ Օրերս Երևանում էլ տեսանք Նարեկ Մանթաշյան, Նարեկ Սամսոնյան, դե Աշոտ Մինասյանի նման մարդներ արդեն շուտով կլինի 1 ամիս, որ կալանքի տակ է։ Խնդրեմ, պարոն Համբարյան, քաղաքական հետապնդումների հետ կապված ձեր դիտարկումները։ Սպասելի էր, դուք երբեք մոռանաք մեծ գործ ունեք։ Մենք գործ ունենք Փաշինյանի նման մարդու հետ, ում համար իր սեփական իշխանությունը բեր է ամեն ինչ։ Ես չեմ զարմանա, եթե Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը զոհաբերի իր ընտանիքի անդամներին միայն թե պահպանի իր աթոռը։ Այդ մարդուց քաղաքական հետապնդումներ չսպասելը ուղղակիորեն ծիծաղելի էր։ Եվ այն ինչ հիմա տեղի է ունենում քաղաքական դաշտում, նարեկների ձերբակալությունները, Երևանի քաղաքապետի ուրեմն հրաժարականի պահովես աղմուկը, որ ամսի 22-ին գահանգեց են անելու Հայկ Մարությանի, Սյունիքի ուրեմն քաղաքապետերի բանդում գտնվել է դեռ մինչև հիմա նույն ասենք Արուշ Արուշանյանի մասին է խոսքը, Թալինում տեղ ունեցած խուլիգանությունը, որի մեջ ըստ տարբեր լրատվամիջոցների ներգրաված է նաև կրիմինալը, որի հետ իբրև թե Նիկոլան Հողը բացարձակ կապ չունի, բայց բոլորը գիտեն, թե ում միջոցով է Նիկոլան Հողը կապ հաստատում կրիմինալ աշխարհի ներկայացուցիչների հետ եւ նրանց ներգրավում քաղաքական գործընթացների մեջ։ Ուրեմն նույն հայտարարությունը նույն Ախուրյանի տարածաշրջանում, որտեղ փորձ է կատարվում գողանալ, այսպես ասած, ճագերտավոր ասած ավագանիներից մեկին, որովհետեւ պարզ մեծամասնությունը ստանան քայլիստ պատուհասները։ Սա սպասելի էր եւ նույն Մամիկոն Ասլանյանի ձերբակալությունը ուղղակի զավեշտի է արդեն հասնում, այնպես որ սա նորմալ երևույթ է Նիկոլան Հողի պահով, բայց ինձ ուրիշ բան է հետաքրքրում։ Այն հասարակական կազմակերպությունները, որոնք սնուցվում էին համապատասխան անձի կողմից հովանավորող հիմնադրամների կողմից, այդ Սորոսի մասին է խոսքը, բա իրենք ինչ է այսպես ծպտուն են։ Բա այն ժամանակ, ասենք 6 դրամ 30 լումայով պետք է թանկանար լույսը, ինչ սկանդալ բացեցին արտարացիորեն, եկել եմ կողմ եղել է 6 դրամ 38 լումա, շատ ճիշտ հիշում եք։ Այո, 50 դրամներ հիշում եք մտավորականները, Արգետ, ուրեմն երթուղայինների 50 դրամով թանկանալ, այդ մտավորականները որտեղ են, այդ բոլոր, այդ որ 150 դրամը նկարում էին թղթի վրա վրեն, ուրեմն խաչ էին դնում եւ ֆլեշմոբ էին անում, ես իրոք շատ կողմ եմ, ես չեմ քննադատում նրանց, ես շատ կողմ եմ, բայց այս այլանդակությունները, որ հիմա տեղի են ունենում Հայաստանի Հանրապետությունում, բա այդ իրավապաշտպանները, որոնք ամեն քայլափոխին ուրեմն քննադատում էին արտարացիորեն շատ դեպքերում նախկիններին, թե ինչու են այս կամ այն ընդդիմադիրին հետապնդում կամ խնդիրներ ստեղծում, բայց խո չէին ձերբակալում, բանդերը չէին գցում մարդկանց ամիսներով։ Ասենք, սա ինչպես կարելի հասկանալ։ Դուք հասկանում եք, ասենք, մարդկանց տանում նստեցնում են բանդ կես տարի, Չարչյան Արմեն, ասենք թե նույն Մեղրիի նախկին քաղաքապետ, ասենք տանում նստեցնում են բանդ 6 ամիս, հետո Սահմանադրական դատարանը որոշում են տում, ազատ են արձակվում, ոնց որ թե դա նորմալ է։ Դա նորմալ չէ։ Նախկինում Նիկոլան Հողը հայտարարում էր, որ Հայաստանի քաղաքացիներ, ովքեր հաղթում են Հայաստանի Հանրապետությանը Հաագայի, ուրեմն մարդու իրավունքների դատարանում, պետք է պահանջեն Հայաստանի Հանրապետության իշխանություններից կոնկրետ այդ գումարները, ոչ թե Հայաստանի Հանրապետության բյուջեից։ Հիմա ես նույն Արմեն Չարչյանի եւ շատ այլ քաղբանդարգյալների առաջարկում եմ դիմել մարդու իրավունքների եվրոպական դատարան, դատի տալ Հայաստանի Հանրապետությանը եւ պահանջել, որպեսզի նույն Նիկոլան Հողը իր սեփական գրբանից կամ նույն դատախազները, նույն դատավորներ եւ քննիչներ, ովքեր կեղծ ուրեմն մեղադրանքներով Սահմանադրության կետերը խախտող օրենք խախտելով մարդկանց ձերբակալում եւ բանդեր ներդնում, իրենց գրբանից ուրեմն փոխհատուցեն այդ մարդկանց բանդում անցկացված ժամանակը։ Ինձ ավելի շատ հենց սա է հետաքրքրում։ Ես Նիկոլից ամեն ինչ սպասում եմ։
Դուք նաև չզարմանաք քաղաքական սպանություններ, որ դիմադիրները միամտաբար ընկնեն մեքենաների տակ, թունավորվեն, ինֆարկտ ինսուլտից մահանան, կորոնավիրուսից մահանան, ինչպես որոշ մարդիկ մահացան ընդդիմադիրների շատ զարմանալիորեն, իհարկե ես չեմ որևիցե մեկին մեղադրում կամ չեմ խախտում որևիցե մեկի անմեղության կամ խավարկածը, բայց ամեն դեպքում չենք խորանա պարոն Համբարյան, երբ հիվանդանոցում հայտնվեց լուսահոգի Գուրգեն Եղազարյանը եւ հենց հիվանդանոցից ինքը զանգել էր Անժելա Թովմասյանին եւ բառի բուն իմաստով ահազանգում էր, որ իրեն սպանում են։ Ես շատ լավ հիշում եմ, բայց ամեն դեպքում ես չեմ ուզում որևիցե մեկին մեղադրեմ։ Միայն Գուրգեն Եղազարյանի պահը չէ, որ շատ այսպես խնդրահարույց է ինձ համար այնտեղ բազմաթիվ այլ գործիչներ կային, պատմաբաններ, հայտնի Արդագմով շատ զարմանալիորեն այդ մարդը իր ոտքով գնաց հիվանդանոց, երկրորդ օրը նրա դիագը տվեցին։ Որևիցե մեկին չեմ ուզում մեղադրեմ, բայց ամեն դեպքում ինձ էլի եմ կրկնում շատ զարմացնում է մեր ՀԿ-ների իրավապաշտպան ՀԿ-ների ուրեմն լուր ու մունջ այսպես նստելը եւ հետեւելը թե ինչպես է Նիկոլ Անհողը եւ իր բեսպրեդելշիկ թիմը բացահայտ հետապնդում, մարդկանց բանդարգում, շանտաժում, մարդկանց տեսից խլում հաղթանակները եւ այլն եւ այլն։ Եվ ինչպես տեսնում եք ընդդիմության քայլերի հետ կապված կուզեմ ձեր դիտարկումները լսել, երեք ԲԴԽ-ի դիմացին հետո շարժվեցին դեպի գլխավոր դատախազություն, այնտեղ Ասլիկ Մինասյանը հայտարարեց, որ այդպես իրենք սկսում են գլխավոր դատախազին ամստարություն հայտնելու գործընթացը, եթե գնահատեք ընդհանուր ընդդիմության քայլերը, ինչպիսի գնահատական կտաք։ Ընդդիմությունը շատ լավ բաներ է ուզում անել, բայց չի կարող անել։ Ընդամենը այսքանը կասեմ, շատ չեմ ուզում ծավալվել ընդդիմության թեմայի վերաբերյալ, բայց ամեն դեպքում ընդդիմությունը պետք է իր մեջ որոշ սխալներ ուղղի եւ այլ տակտիկա ընդունի, բայց ամենակարևորը Հայաստանին անհրաժեշտ է այլ ընդդիմություն։ Ցավով պետք է արձանագրեմ, որ հասարակության մոտ այդ նստվածքը նախնիների շատ է, որը դրված է։ Եվ ինչպես գիտեք, պարոն Համբարյան, ես անպայման կուզեմ այս մասով ձեր դիտարկումները լսել։ Էլ-Պայիսին, իսպանական Էլ-Պայիսին տված հարցազրույցում Ալիևը խոսել է հայ ռազմագերիների մասին, ասել, որ Հայաստանում են նրանց խոշտանգում եւ խոսել է նաեւ, որ իրեն հաջողվեց համոզել Հայաստանի ղեկավարությանը, որ Զանգեզուրի միջանցքը երկու երկրների համար էլ ձեռնտու է։ Խնդրեմ այս երկու շատ վտանգավոր, բայց եւ շատ կարեւոր շեշտադրումներին, որ արել է Ալիևը։ Սկսենք վերջի Զանգեզուրի միջանց կոչվածից, ես էլ եմ կրկնում, Զանգեզուրի միջանցքը Հայաստանը տվել էր դեռ 2021 թվականի հունվարի 11-ի բանակցությունների ժամանակ։ Եվ էլ եմ կրկնում, քարտեզը կոմերսանտ թերթում տեղադրվել էր 2021 թվականի հունվարի 12-ին։ Բացեք նայեք։ Այդտեղ ոչ մի գաղտնիք չկա, տարածաշրջանի քարտեզը կա, կոնկրետ այն ենթակառուցվածքների վերանորոգման եւ կառուցման վերաբերյալ եւս մանրամասն տեղեկություններ կան։ Այնպես որ Ադրբեջանի բռնապետը այստեղ եւս փորձում է ուրեմն օգնել եւ պաշտպանել իր ուրեմն սիրելի Նիկոլ Անհողին, որին ինքը ինչ ասում է վերջինս պարտադիր անում է եւ Նիկոլ ուղղակի նվեր է պաշտոնական փաստի համար, ինչ վերաբերվում է, սա շատ վտանգավոր է, Հայաստանը այստեղից ոչ մի օգուտ չունի, բացարձակ, այդ օգուտները հազարապատիկ ավելի մեզ համար մեծ վտանգ են լինելու, քանի որ ուրեմն դադարգվող Նախիջևանը կրկին կլցվի թուրքերով, ադրբեջանցիներով, ադրբեջանական կողմը անընդհատ փորձում է ցույց տալ, որ Նախիջևանում բնակվում է 400,000 մարդ, իրականում այնտեղ մնացել են ընդամենը 150,000 մարդ, եւ դա շատ մեծ խնդիր է պաշտոնական Բաքվի համար, իսկ այս միջանցքով նախ Ադրբեջանը արդեն կթոթափի Նախիջևանցիների մոտ այդ վախը, որ նրանք ապրում են էքսկլավում, դա մեկ, եւ անմիջական կապ կունենան իրենց հայրենիքի հետ, այսպես ասած, երկրորդը շատ արագորեն Նախիջևանը կզինվի։ Իհարկե չեմ ասում զենքը Հայաստանի տարածքով կտանեն, բայց ամեն դեպքում ուրեմն նույն բնակչության թվաքանակի կտրուկ աճը եւ Նախիջևանի զարգացումը ուրեմն
կբերեն նրան, որ Ադրբեջանը կներեք Նախիջևանը կմիլիտարիզացվի։ Ինչ վերաբերում է գերիների հարցին, ապա նշեմ, որ գերիների պահով Բաքուն շատ պրոֆեսիոնալ կերպ օգտագործեց Նիկոլ Անհողի ուրեմն այս կոպիտ սխալը, բացի դրանից նաև բերեք չմոռանանք, որ գերիների պահով ադրբեջանական կողմը նաև հմտորեն օգտագործում է Ալեն Սիմոնյանի հագահայկական հայտարարություններ, որ Ադրբեջանում մեր գերիներին լավ են վերաբերվում եւ որևիցե կտանքների չեն ենթարկվում, որ Արման Թաթոյանը հնարում է այդ բոլոր պատմությունները, իշխում է ադրբեջանները սա բոլոր տեղերում օգտագործում են, իսկ 5 գերիների ձերբակալման մասին որոշումը սա ուղղակի նվեր էր պաշտոնական փակտին, որովհետեւ իրենք համաշխարհային հանրության ցույցան, որ Ադրբեջանում ավելի լավ են վերաբերվում հայ գերիներին, քան Հայաստանի Հանրապետությունում իրենց գերիների իրենց քաղաքացիների նկատմամբ, ովքեր վերադարձել են գերությունից, ադրբեջանական գերությունից։ Եվ եթե ամփոփենք մեր զրույցը, պարոն Համբարյան, ապա ինչպես եք պատկերացնում ստեղծված իրավիճակից ելքը։ Ելքը հետևյալն է, Նիկոլ Անհողի ամեն վայրկյան իշխանության մնալը հագահայկական է եւ կործանարար է Հայաստանի Հանրապետության համար։ Չի կարող Իլհամ Ալիևին պարտված, Իլհամ Ալիևի դեմ ծնգած քաղաքական գործիչը հավասարին բանակցել Ադրբեջանի բռնապետի հետ եւ հասնել ինչ-որ արդյունքների։ Եթե ինչ-որ բանել մեղմված է այս 1 տարիների ընթացքում, դա արված է ոչ թե մեր իշխանությունների կողմից կամ արվել է ոչ թե մեր իշխանությունների կողմից, այլ այն պետությունների, ովքեր մեր տարածաշրջանում ունեն իրենց շահերը եւ նրանց համար անհարիր է թուրք-ադրբեջանական տանդեմի շատ ուժեղ դիրքերի ամրապնդումը տարածաշրջանում, հասկանում եք։ Շատ դեպքերում սրանով է պայմանավորված։ Ամեն դեպքում ելի եմ կրկնում, ես համարում եմ, որ Նիկոլ Փաշինյանը ուղղակիորեն աղետ է Հայաստանի Հանրապետության համար եւ նրանից ձերբազատվելը որպես երկրի վարչապետ շատ կարեւոր է։ Նա պետք է հրաժարական տա եւ հեռանա իշխանությունից, որպեսզի Հայաստանը կարողանա թոթափել այդ կապիտուլյանտի պիտակը, որը մեր վրա դրված է։ Ամբողջությամբ թոթափել հնարավոր չէ, բայց ամեն դեպքում մի բան է, երբ որ երկիրը պարտվում է եւ պարտված իշխանությունը հրաժարվում է ուրեմն իշխանությունից, պարտված ղեկավարը հրաժարվում է իշխանությունից, լրիվ այլ բան է, երբ որ երկիրը պարտության տարած քաղաքական ուժը եւ նրա պարագլուխը շարունակում են ղեկավարել երկիրը եւ դրանից իհարկե օգտվում են մեր ճշնամիները։ Մեր հասարակությունը պետք է մեկ կարևոր բան գիտենա։ Նիկոլ Փաշինյան կոչված անձնավորության Պողբատյա մանդատը ընդամենը Պողբատյա է Հայաստանի Հանրապետության ներսում, որովհետև ինքը օգտագործում է ոստիկանությանը, ինքը օգտագործում է ՊՊՑ-ին, ինքը օգտագործում է ուրեմն դատախազության, ինքը օգտագործում է իր բառապաշարով ասած վնգստացող դատավորներին, որոնք իր հրահանգները բոլորը կատարում են, բայց իր մանդատը նույնիսկ թղթյա չէ դրսում, որտեղ նրան ընդունում են որպես կապիտուլյան, նրան ընդունում են որպես պարտված լիդերի։ Եվ դրա վառ օրինակներ էր այն, որ Բրյուսելում Ադրբեջանի բռնապետին ընդունեց ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Ստոլտենբերգը, իսկ Հայաստանի վարչապետին չընդունեց կամ չցանկացավ ընդունել։ Իսկ ամեն դեպքում այդ չընդունելու մեջ יש երկու տեսնել, մեկը այն որ Պուտինը չի թողել Հայաստանի վարչապետին հանդիպել Ստոլտենբերգի հետ, երկրորդը այն որ Ստոլտենբերգի համար անհարիր էր հանդիպել կապիտուլյանտ երկրի ղեկավարի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Համբարյան, որ համաձայնեցիք այս զրույցին։ Ես էլ եմ